Ոչ թե հիվանդանոցում, վիրահատարանում, այլ գլխավոր դատախազության մոտ են բժիշկները հագնում խալատները։ Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավար պրոֆեսոր Արմեն Չարչյանի ազատ արձակելու խնդրանքով եւ պահանջով 539 բժիշկ է ստորագրել Հայաստանի գլխավոր դատախազին ուղված նամակը։ Հազարավոր կյանքեր փրկած բժիշկն այսօր առողջական լուրջ խնդիրներ ունի։ Ոչ մի պաշտոն հավիտենական չէ, կարևոր է մարդը, հավիտենական է նրա բարի գործերը։ Հիշեք, պրոֆեսոր Չարչյանը հասարակ մահկանացու չէ, նա մեր եղբայրն է, ընկերը, գործընկերը, ուսուցիչը, երաշխավորում ենք և մի փոքրիկ հետգրություն, խնդրում ենք մի հանձնարարեք ձեր ենթականերին կարդալ ու պատասխանել, ինքներդ կարդացեք։ Բժշկական հանրության 539 ներկայացուցիչ 25062021։ Արմեն Չարչյանին կալանավորելուց հետո նրա փաստաբանները հրատապ միջնորդություն էին ներկայացրել Հայաստանի գլխավոր դատախազին, որպեսզի վերացնի կալանավորումը։ Այսօր դատախազության մոտ եկած պրոֆեսորի ընկերներն ասում են, քրեաիրավական դաշտ չեն ուզում մտնել, բայց լավ գիտեն իրենց ընկերոջը, իրավապահների առաջին իսկ պահանջով ներկայանալու է, չի խոչընդոտելու քնությանը։ Հոգեբանորեն ծանր են ստել բոլոր բժիշկների վրա միջավայրը։ Ես արաթվել եմ բոլորին։ Ես փորձել եմ այնպես անել, որ մեծ բազմություն այստեղ չհավաքվի։ Ես վախենում եմ հավաքվեն ու շատ հավաքվեն։ Մենք բոլորս փորձում ենք այնպես անենք, որ մարդը, քաղաքացին երբևէ չտուժի այս ամենից, որովհետև դա մեր սրբագույն սուրբ գործն է։ Իսկ այդ ընթացքում նրա օգնությանը սպասող հիվանդներն են տուժում։ Այսօր արդեն Իզմիրյան բժշկական կենտրոնում Չարչյանի աշխատասենյակի մոտ 30 հիվանդ այդպես էլ չի հասկացել, թե ինչու բժիշկը չի կարող ընդունել իրենց։ Ես Իզմիրյան բժշկական կենտրոնից չեմ, ես բժշկական համալսարանի դասախոս եմ։ Ես այսօր ընդունարանի դիմացը, այսօր տեսնում եք, բոլորը գիտեն Հայաստանի Հանրապետություն, որ կալանավորված է։ Երեք չի առաջ, այսօր առավելյոս 30 հոգի նստած սպասում են։ 30 հոգի, չգիտեմ, որ գյուղերից եկած, չեն դսել, նստած սպասում են, ու այդպես էլ, դե շատ բան չենք ուզում ասել, այդպես էլ չկարողացան հասկանալ, թե պրոֆեսոր Չարչյանը ինչպես կարող է մերժել ու իրենց չվիրահատել։ Իհարկե փորձեցինք բացատրել, փորձեցինք հասկացնել, բայց ես եթե իրենց տեղը լինեմ, ես չեմ հասկանում։ Դատախազությունից հետո արդարադատության եւ առողջապահության նախարարություններ նաեւ կառավարության ղեկավարին են նամակներ փոխանցում բժիշկները։ Հունիսի 18-ին էր համացանցում տարածվել մի ձայնագրություն, որտեղ Արմեն Չարչյանը Իզմիրյան բժշկական կենտրոնի անձնակազմին հորդորում էր անպայման մասնակցել ընտրություններին։ ՀԿՑ-ն այդ ձայնագրության հիման վրա Չարչյանին մեղադրանք է առաջադրել ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելու համար։ Նրան ձերբակալեցին, ապա ազատ արձակեցին։ Միայն ընտրություններից հետո ՀԿՑ-ն Չարչյանին կալանավորելու միջնորդություն ներկայացրեց դատարան։ Այն մասնակի բավարարվեց, Չարչյանը 1 ամսով կալանավորվեց։ Բժիշկը մեղադրանքը չի ընդունում։ Մեղադրանքը անհասկանալի է նաև այն մարդկանց համար, որոնք ներկային եղել այն հանդիպմանը, որն էլ քրեական գործի հիմքն է։ Ես այս երեք, թե այսօր չեմ իմանում, ինտերնետից շատ տեսա, որ շահարկում են փաստը, որ բայց խեղճ բժիշկները, որ ենթարկվել են այդ, չգիտեմ, սպառնալիքներին, իրանք ինչ ասեն, իրանց մասին ով չի մտածում, այդ խեղճ բժիշկներից մեկը ես եմ ու կարամ, չգիտեմ, ուզում եմ այդ բոլորին հետո, որ այտենց հոգեցավ է մեր համար, մի քիչ ավելի շատ հոգեցավ եղեք մեր պրոֆեսորի համար, որովհետև մեզ ոչ ոք ոչ մի բան չի սպառնացել։ Տարիներ շարունակ բացառիկ վիրահատություններ առած բժշկին նորից վիրաբուժական սեղանի մոտ են ուզում տեսնել գործընկերները։ Մի քանի ժամ տևած ակցիայից հետո բժիշկները հայտարարեցին, հույս ունեն, որ իրենց նամակները կկարդան պաշտոնյաները։ Կարեմ Անգասարյան, Մուշեղ Սիմոնյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։